Այսօր ելույթներ կունենան ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամներ, պարոն Արապապյանը, Մարգարիտա Սադոյանը, ես եւ պարոն Ժիրայր Սեֆիլյանը. Խորհրդի անդամներից մի քանիսը բացակա են, երկուսը Հայաստանից դուրս են, պարոն Հայկ Մարտիրոսյանը եւ Գարեգին Չուգազյանը, մնացածը առողջական խնդիրների պատճառով. Եվ այսօր մեր հանրավակի վերջում տեղի կունենա երթ, մենք Մաշտոցի պողոտայով կգնանք դեպի ձկան խանութ, մեր ջերմ ողջույնները կուղենք մեր ոխերիմ դաշնակցին, նրանց դեսպանատան առջև, իրենց համար հասկանալի լեզվով և բառապաշարով, որից հետո Իտալիայի փողոցով կվերադառնանք, ավելի ճիշտ կուղևորվենք դեպի կառավարության շենք, այնտեղ ևս մի քանի ելույթ կլինեն, վարչապետի աթոռը զբաղեցնող մարդուն ուղված, դրանից հետո ուրեմն կշարժվենք Նալբանդյան փողոցով Թումանյան և կգանք այստեղ կավարտենք մեր այսօրվա միջոցառումը. Սիրելի ժողովուրդ, ինչպես գիտեք, շաբաթ և կիրակի օրերին այստեղ էր ԱՄՆ կոնգրեսի խոսնակ տիկին Նենսի Փելոսին, և այդ այցի կարևոր շեշտադրումների և այդ այցելության արդյունքների ամփոփիչ ելույթով, ինչպես նաև մեր այսօրվա հանրավակին վերաբերվող պահանջների վերաբերյալ, իսկ ես հիշեցնեմ, որ այսօրվա հանրավակը ունի 3 պահանջ. Պահանջ համար 1, ինքնապաշտպանության կազմակերպում, պահանջ համար 2, օր առաջ լքել հապկ օդեկապե կոչվող մերելացին Պուտինյան բանդայի կազմակերպությունը, պահանջ համար 3, դիմել ԱՄՆ-ին ստանալու համար, ԱՄՆ-ը ոչ ՆԱՏՕ անդամ, գլխավոր դաշնակցի կարգավիճակը, Major Non NATO Ally of the United States. Եվ այդ օրակարգի շուրջ առաջին ելույթը ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Հարապապյան. Հարգելի ժողովուրդ, տևական ընդմիջումից հետո մենք վերսկսում ենք մեր պայքարի հանրավակային ձևը. Շեշտում եմ այս ձևը, որտեղ մեր պայքարը որևէ վարկյան չի դադարել. Մենք մշտապես Հայաստանում և Հայաստանից դուրս պայքարել ենք մեր երկրի ինքնիշխանության, անվտանգության և տնտեսական բարգավաճման համար. Նախորդ շաբաթվա մեջ, ինչպես նշեց իմ գործընկերը, կարևորագույն, ես կասեի, աննախաբեր դեպ այդ տեղի ունեցավ Հայաստան ԱՄՆ-ի կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակի այցը. Շատերը փորձում են դա ներկայացնել իբր սովորական բան, դե եղան ինչ-որ հայտարարություններ, դրանք ինչ-որ հայտարարություններ չեն, դա աշխարհի գերտերության հանձնառությունն է, արված իր պաշտոնյաներից, բարձրագույններից մեկի բերանով, և դրանք հստակ էին, շատ-շատ կարևոր, եկեք անդրադառնանք մի քանիսին, մասնավորապես Միացյալ Նահանգները միանշանակորեն ագրեսոր անվանեցին Ադրբեջանին, առանց այլևալության, ի տարբերություն մեր ոխերիմ դաշնակցի, որ առ այսօր դեռևս չի կողմնորոշվել, թե ով ում վրա հարձակվեց. Ավելին, փորձ է արվում ասել, որ իբր թե այդ քաղաքները, որոնք հրետակոծության են ենթարկվել, դեռ պարզ չի ում տարածքում են, նշելով, որ դրանք վիճելի են. Ես ուզում եմ շեշտել, որ Նենսի Փելոսին արտասանեց կարևոր մտքեր, որոնց վրա պետք է ուշադրություն դարձնել, դա նշեց
Միացյալ Նահանգների նախագահի բերանով ասված այն հանձնառությունը, որ Միացյալ Նահանգները ոչ միայն ճանաչում են հայոց ցեղասպանությունը, այլ պարտավորվում են հանձնարարու են կանխելու նոր ցեղասպանությունները, ինչը որ գիտենք մեր հարևանները ուրիշ ճակերտավոր բարեկամների հետ միասին մեր դեմ դավեր են նյութում այդ ուղությամբ։ Մյուսը, մշտապես շեշտվեց Հայաստանի ինքնիշխանության եւ անկախության կարևորության հարցը, նշելով ժողովրդավարության մասին, նա նշեց, որ չկա ժողովրդավարություն, չի կարող դնել ժողովրդավարություն առանց երկրի անկախության եւ ինքնիշխանության։ Սա եւս հստակ ուղերձ էր եւ մեր թշնամիներին եւ մեր բարեկամներին։ Նաեւ ուզում եմ հիշեցնել, որ Նենսի Փալոսին այցելեց պաշտպանության նախարարություն իր նախաձեռնությամբ, որը նախատեսված չէր եւ տևական լուրջ հանդիպում ունեցավ։ Հուսանք, որ այդ հանդիպումից կարողացան մեր այսօրվա իշխողները օգտվել եւ հստակ դնել խնդիրներ, որտեւ հիշեցնեմ Փելոսիի մեկ այլ խոսքը, որ մենք այստեղ ենք, որպեսզի լսենք ձեզ, ինչ է պետք եւ աջակցենք ձեզ։ Էլ սրանից ավել ինչ էին ուզում դիվանագիտական լեզվով ասել, այն իրենք ինչ որ ասեց Փելոսին այստեղ, եւ նշելով, որ ինքը հանդես է գալիս ամնի անունից, ոչ միայն ներկայացիչների պալատի, դանից ավել վստահեցնում եմ ձեզ, որևէ դիվանագետ չէր ասի։ Բայց այսօր իր շնորհավորական ուղերձում ամնի պետքարտուղար Բլինքենը եւս վերահաստատել է այդ ասացները, նշելով իրենց համար ինչքան կարևոր է Հայաստանի ինքնիշխանությունը եւ անվտանգությունը։ Սրանք բաներ են, որոնք զսպող դեր են կատարում։ Իհարկե մենք հասկանում ենք, որ մեր երկրի պաշտպանունակությունը առաջին հերթին պիտի խարսխվի մեր բանակի ռազմական ուժի, մեր ժողովրդի հոգևոր կազմակերպության եւ մտավոր ունակությունների վրա, բայց եկեք ընդունենք, որ այսօր Հայաստան այնպիսի վիճակում է, որ միայնակ չի կարող դիմակայել թուրք-ադրբեջանական եւ ռուսական այդ համատեղ ճնշմանը, ես կասեի անգամ ռազմական գործողություններին Հայաստանի դեմ։ Մենք դաշնակցի պետք ունենք։ Հիմա ինչ են անում մարդիկ, երբ որ ուզում են հասնել մի նպատակակետի։ Առաջին հերթին չեզոքացնում են այն խոչընդոտները, որոնք առկա են իրենց ճանապարհին։ Հիմա այստեղ նշվեց, որ մեր հիմնական այսօրվա ուղերձներից մեկը դա հապկի անդամությունից Հայաստանի Հանրապետության դուրս գալն է, կամ ավելի հստակ իրավական տերմինաբանությամբ դա կասեցումն է անդամությունը։ Ինչու՞, որտեղ լինելով հապկի անդամ, մենք միջազգային իրավունքը ասում է ipso facto, այսինքն այդ փաստի իրողությամբ դառնում ենք Միացյալ Նահանգների եւ ՆԱՏՕ-ի մեջ գտնվող բոլոր այդ երկրների թշնամին։ Դրանից հետո, լինելով թշնամի այդ երկրներին, մենք չգիտես ինչի մունաթ են գալիս այդ երկրների վրա եւ ասում ենք, ինչի մեջ զենք չեն տալիս։ Ո՞վ է իր թշնամուն զենք տալիս, կամ գոնե թշնամու դաշնակցին։ Դրա համար առաջին հերթին մենք պետք է ասեցնենք մեր անդամությունը հապկին, որպիսի գոնե չլնենք թշնամի եւ անպայման զուգահեռաբար սկսել ամնի ՆԱՏՕ-ի ոչ անդամ հիմնական դաշնակցի կարգավիճակի ստացման գործընթացը, որը արվում է ամնի ներքին օրենսդրությամբ։ Ես անդրադառնամ մի մտքի եւս, որ հաճախ ասվում է, որ հապկից դուրս գալու գործընթացը կտևի 6 ամիս։ 6 ամիս տևում է, եթե ամեն ինչ օրինավոր է, այսինքն կողմերը կատարել են իրենց պարտավորությունները։ Մենք ունենք այլ իրավիճակ, ասենք Ուզբեկստանը, երբ որ դուրս եկավ, այո, դիմեց, ինքը չուներ հիմքեր դանելու արագ, եւ 6 ամիս հետո դուրս եկավ ժամանակին։ Նույն արեց, եթե հիշում եք, Վրաստանը, Հայաստանի պարագային ուրիշը, մեր հապկի դաշնակիցները չեն կատարել իրենց հանձնառությունները ամրագրած այդ փաստաթղթի մեջ։ Եվ միջազգային իրավունքը հստակ է, եթե կողմերից մեկը չի կատարում իր ստանձնած պարտավորությունը, ապա այդ փաստաթուղթը դառնում է առվոչինչ, չի կարող փաստաթուղթը գոյատևել, եթե ուրացել են նրա հիմնական դրույթները։
Եվ դա ամրագրված է 1969 թվականի պայմանագրերի իրավունքի Վեննայի կոնվենցիայի մեջ 60-րդ հոդվածի 2-րդ մասով։ Հստակ եւ միանշանակ, որ կողմերից մեկի էական ոտնարումը սեփական պարտավորությունն մյուս կողմին ազատում է ցանկացած պարտական։ Հետևաբար կասեցումը խնդիր չկա, դա կառավարության որոշման հարց է, որից հետո մենք կարող ենք դիմել եւ զարգացնել։ Հիմա ասում են, այսօր նոր մի լրագրող ինձ հարց էր տալիս, ասում է, դե նախդը թողած նիստյա հետևից ընգնենք։ Եղբայր, ի՞նչ նախդի մասին է խոսքը։ Մինչև հիմա անգամ խոսքով չեն դատապարտել այն, ինչ որ տեղի ա ունեցել։ Ի վերջո առաջ ասում են, դե Արցախը Հայաստան չի, սահմանային միջադեպերը դե դրանք ռազմական ընթարում չեն։ Բա բնակավայրերի գնդակոծումը 2 օրում պաշտոնապես 207 զոհ, դուք հասկանում եք դա ինչ թիվ է։ Նման ինտենսիվության մարտեր անգամ 44 օրյա պատերազմի ժամանակ չեն ընթացել։ 1000 կիլոմետրանոց ռուս-ուկրաինական ռազմաճակատում զոհերի թիվ Ուկրաինայի 100-ը չի անցնում օրական։ Իսկ մենք այդ զոհերն ենք տվել։ Սա պատերազմ է, սա պատերազմ է սանձազերծած առնվազն Ռուսաստանի թողտվությամբ Ադրբեջանի կողմից։ Ադրբեջանը, ինչպես միշտ, Ռուսաստանի ձեռքին այն մահակն է, որով մեզ պարբերաբար ըստ իրենց խելքի ուզում են տեղը դնել։ Ծանր ժամանակահատված է, դժվար, բայց լուսաբացից առաջ միշտ խավարը ամենաթանձրն է լինում։ Ես վստահ եմ, որ այս աշխարհակահական մեծ փոփոխությունները, որոնք առաջիկա ամիսներին են տեղի ունենալու, թույլ կտան մեզ հաղթահարել այս մեր տառապանքների, սրկանքների ճանապարհը և դուրս գալ մեկ այլ հարթություն, որտեղ մենք ձեզ հետ միասին կտոնենք մեր երկրի, մեր պետության և մեր ժողովրդի հաղթանակները։ Շնորհակալություն։